Հոկտեմբերի 10-ից 14-ը Արցախում կկայանա համագործակցություն հանուն արդարության և խաղաղության խորագրով համաժողով, որին կմասնակցեն նաև Իրաքից ժամանած պատվիրակության անդամները։ Հոկտեմբերի 9-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Իրաքյան պատվիրակությանը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Նորին սրբությունը վստահություն հայտնեց, որ այցելությունն Արցախ աշխարհ միմիայն կոգեշնչի ու կզորացնի յուրաքանչյուրին։ Ողջունելով պատվիրակության մասնակցությունը համաժողովին, հայոց հայրապետը կարևորեց նրանց ավանդը հանդուրժողականության մթնոլորտի ձևավորման, ժողովուրդների համակեցության և տարածաշրջանում խաղաղության հաստատման գործում։ Զրույցի ընթացքում անդրադարձ կատարվեց նաև երկու ժողովուրդների բարեկամությանը և առկա հարաբերություններին, կարևորվեցին հանուն խաղաղության գործադրվող բոլոր ջանքերը։ Խոսելով մերձավոր առավելքում վերջին տարիներին տեղ գտած ցավալի զարգացումների մասին, հայոց հայրապետը հույս հայտնեց, որ Իրաքի ժողովուրդը տիրոջ օգնությամբ կկարողանա հաղթահարել բոլոր մարտահրավերները և վերագտնել իր խաղաղ ու բնականոն կյանքը։